Արդյոք հորդորել եք այստեղ ձեր որդուն հրաժարվել բողոքից, ինչպես այս պահին էլ պահանջում են կառավարության դիմաց հավաքված ցուցարարները։ Ոչ, չեմ հորդորել իմ որդուն, որովհետև երբ որ առաջին խոսակցությունը տեղի է ունեցել այդ թեմայի վերաբերյալ, իմ որդին իր փաստարկներով զրկել է ինձ իրեն նման խնդրանքով կամ կոչով դիմելու հնարավորությունից, որովհետև այսինքն ես Հայաստանում չէի միջադեպի ժամանակ, մինչև վերադարձա տեսա, որ իրավական ընթացակարգեր են տրվել, եւ երբ ես նրա հետ զրուցում էի, ինքը ասում էր ամբողջ նպատակը եւ խնդիրը ինչի, որ Հայաստանի Հանրապետությունում իրավական ձևերով լուծվեն հարցերը։ Բա հիմա ես ոնց արձագանքեմ այդ փաստին, ասենք ենթադրենք, ես էլ իմ ընկերների կամ իմ ջոկատի անդամների խմբին վերցնեմ, ինչ-որ պատասխան գործողություն անեմ կամ անհարգալից վերաբերմունքին անհարգալից վերաբերմունքով պատասխանեմ, սպառնալիքին սպառնալիքով պատասխանեմ, առևանգմանը առևանգման պատասխանեմ, ինք ասել է, բնականաբար դա անընդունելի է, և Հայաստանի Հանրապետությունում բոլոր մարդիկ պետք է արձանագրեն, որ հարցերը պետք է իրավական ճանապարհով լուծել, և ինքը ինձ ասեց, որ իմ ընկալմամբ սա եղել քո քաղաքական գործունեության և պայքարի ամբողջ նպատակը և իմաստը, որից հետո ես չունեմ որևէ փաստարկ այդ կոչով կամ խնդրանքով նրան դիմել։ Պարոն վարչապետ, ցուցարարները ընտրովի արդարադատության մասին են բարձրաձայնում, նկատի ունենալով, օրինակ, ձեր Շարասյան Վրայերթից մահացած Սոնա Մնացականյանի գործով մեկ տարի անց ոչ մեկը պատասխանատվության է ենթարկվել, ոչ էլ անգամ կալանք կա, իսկ այս դեպքում, երբ հետևանքը ծանր չէ, միանգամից կալանքի խափանման միջոց է կիրառվել։ Գիտեք, ես առաջին միջադեպի վերաբերյալ գործի ընթացքից, եթե անկեղծ ասեմ, տեղյակ չեմ, ես կարող եմ ասել, որ բնականաբար շատ ցավում եմ միջադեպի վերաբերյալ, և միջադեպից հետո ես հեռախոսազրույց եմ ունեցել, չեմ հիշում իմ, թե իր նախաձեռնությամբ տուժածի, այսինքն Վրայերթի արդյունքում զոհված կնոջ հոր հետ, և ինքը ասել է, որ ակնկալիքն է նա, որ էլի իրավական ընթացակարգով տեղի ունենա ամեն ինչ, և ես հիմա ճիշտն ասած չգիտեմ արարքը ոնց ինչպես է որակվել, այն արարքը ինչպես է որակվել, և ինչքանով է, ինչ հոդվածով է նույնիսկ որակվել, ես կարող եմ ասել, որ այն ինչ տեղի ունեցել որդուս հետ որակված է քրեական օրենսգրքի 191 հոդվածով, որ ձևակերպված է այսպես. Մարդուն առևանգելը անձին իր կամքին հակառակ կամ նրա կամքը անտեսելով այլ վայր տեղափոխելը, որը կատարվել է անձի կամ նրա մերձավոր ազգականի կամ մերձավորի նկատմամբ կապված այդ անձի կողմից իր պետական, քաղաքական, ծառայողական, մասնագիտական կամ հասարակական գործունեության կամ պարտքի կատարման հետ, պատժվում է ազատազրկմամբ 4-ից 8 տարի ժամկետով։ Ես չգիտեմ նախորդ դեպքում ինչ որակումներ կան, այս դեպքում որակումը այս է, այդքանը կարող եմ ասել։ Տեղյակ չեմ մյուս գործի ընթացքից, բայց որևէ պատճառ չեմ տեսնում, որ այդ գործի ընթացքը օբյեկտիվորեն տեղի չունենա։ Բնության մեջ այդպիսի պատճառ պարզապես գոյություն չունի։